Ինչպես Մովսես նանապատում օձը բարձրացրեց, այնպես էլ մարդու որդին պիտի բարձրանա, որպեսզի ով հավատում է նրան հավիտենական կյանք ունենա։ Այսօր մենք Հովանեսի Ավետարանից ընթերցում ենք մարդու որդու, Աստծո որդու մարդեղացման խորհրդի մասին։ Մենք տեսնում ենք, թե ինչպես է Ավետարանիչը ասում. Աստված այնքան սիրեց աշխարհը, որ մինչև իսկ իր միածին որդուն տվեց, որպեսզի ով հավատում է նրան հավիտենական կյանք ունենա։ Տվեց մահվան, Աստծո որդին մարդացավ, մարդ դարձավ, մեր մեղքերը իր վրա վերցրեց և խաչի մահվան այդ մեղքերը սպանեց, վերացրեց մեզ հավիտենական կյանք տալով, և ովքեր հավատում են նրան, հավիտենական կյանք են ժառանգում։ Ավետարանիչը Աստծո որդու մարդեղացման այս պատմությունը համեմատում է հինգդրականյան մի դրվագի հետ։ Ասում է, ինչպես Մովսեսը անապատում օձը բարձրացրեց, այնպես էլ մարդու որդին պիտի բարձրանա։ Հինգդրականում մենք ընթերցում ենք, թե ինչպես է Մովսեսը հրեաներին Եգիպտոսից տանում դեպի ավետյաց երկիր, 40 տարիներ, որովհետև նրանք այդ ընթացքին անընդհատ անհավատարիմ են գտնվում Աստծո հանդեպ, և իրենց անհավատարմության պատճառով պատժվում են, և իրենց այդ առաջին սերունդը չի մտնում ավետյաց երկիր, քանզի անընդհատ ուրանում էին Աստծուն, բայց նրանց այս ուրացությունը, դավաճանությունը Աստծո հանդեպ այնքան է շատանում, որ մի օր նրանք ուղղակի տեսնում են, որ նրանց շուրջ բոլորը օձեր են, ամենուր օձեր են հայտնվում, և սկսում են նրանց խայթել, և նրանք սկսում են մահանալ։ Գնում են Մովսեսի մոտ և խնդրում են, որպեսզի Մովսեսը դիմի Աստծուն և օձերը վերանան այնտեղից։ Մովսեսը խնդրում է Աստծուն, բայց Աստված ոչ թե օձերին է վերացնում, այլ ասում է մի պղնձե օձ կանգնացրու փայտի վրա, որպեսզի ով խայթոցից հետո նայի այդ օձին, փրկվի։ Եվ երբ Մովսեսը փայտի վրա պղնձից օձ է կախում և օձերը խայթում են մարդկանց, մարդիկ նայում են այդ օձին և խայթոցը վերանում է, մարդիկ չեն մահանում, այլ փրկվում են։ Հինգդրականյան տրամաբանության համաձայն մարդը կարող է փրկվել իր մեղքերից, եթե նայի իր մեղքերին, այսինքն նա պետք է իր ընթացքը, իր սխալները տեսնի, գիտակցի, հասկանա, որպեսզի կարողանա դրանք փրկել, դրանցից ձեռք ազատվել։ Տարօրինակ չէ, որ հենց օձի խայթոցից նրանք պիտի նային այն օձին, որը կախված էր, որպեսզի փրկվեին, իսկ նրանք մահանում էին իրենց մեղքերից, Աստծո հանդեպ դավաճանությունը իրենց գործած բերում էր իրենց մահվան, օձերի խայթոց այդ մեղքն էր խորհրդանշում, Աստծո ուրացության, և նրանք նայում էին դեպի մեղքը, որ բարձր էր դրված, գիտակցելու համար իրենց սխալը և գիտակցման պարագային փրկվելու համար։ Ավետարանիչը ասում է, ինչպես օձը այն ժամանակ կախվեց փայտից, բարձր, այդպես էլ մարդու որդին պիտի բարձրանա։ Որովհետև մարդիկ, նայելով իրենց մեղքերին, ոչ թե կարողանում էին դրանք հաղթահարել, այլ ավելի էին խորանում դրանց մեջ։ Նայելով մեղքերին, նրանք չէին կարողանում դուրս գալ մթությունից։ Եվ Աստծո որդին ինքը եկավ, և այն բարձր տեղը մեր մտքերում, որը մեղքին էր հատկացված, որը մենք մեղքին ենք հատկացնում, այդ բարձր տեղը նա գրավեց։ Աստծո որդին բարձրացավ խաչի վրա, փայտի վրա, բայց բարձրանալով զբաղեցրեց այն մեղքի տեղը, որին մենք սիրում էինք, որպեսզի ովքեր մեղքի փոխարեն Աստծուն նայեն, փրկվեն, ով Աստծո որդուն հավատա, ով Աստծո որդու խոսքը պահի, նրա ճանապարով գնա, իր խաչը վերցնի և Աստծո խաչի ճանապարով ընթանա, կփրկվի և հավիտենական կյանք կունենա։